Վերջին կետը դեռ դրված չէ։ Դավաճանները կհեռանան եւ ամեն ինչ լավ կլինի։ Սա պատերազմական իրավիճակին համահունչ է։ Արցախում եւ ամենուր դավաճաններ էին։ Հետաքրքիր բան ասեմ։ Մարդիկ կան, որ Արցախի նախագահի վրա են կասկածում, բայց նա Տավուշի կամ Մեղրիի հետ ինչ կապ ունի։ Էդ հո Արցախի նախագահը չի Մեղրիի հարցը լուծողը։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանության ուժերի առաջին հրամանատար, Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության նախագահ գեներալ Արկադի Կարապետյանը։ Հարցին, ովքեր էին դավաճանները, Արկադի Կարապետյանը նշեց, որ դա ժողովուրդն ինքը կորոշի։ Ամեն ինչ շատ պարզ է։ Վերջապես մի օր ժողովուրդն առանց որևէ մեկին լսելու մի բան պետք է որոշի, թե ոչ, ասաց նա։ Իրավիճակն Արցախում Կարապետյանի խոսքով լարված չէ, քանի որ այս պահին շատ քաղաքացիներ քաղաքում չեն։ Շուշին ընկավ դավաճանության պատճառով։ Ընդհանրապես 70 կիլոմետր հեռու վերևում կարիդորով գալիս էին։ Հրետանին կրակելու հրաման չուներ։ Գալիս են հասնում Շուշի, նոր սկսում էին կրակել։ Իմ անձնական կարծիքն է սա։ Երևանի տեսակետի հետ կարող է չհամընկնել, ասաց նա։ Նրա խոսքով պայքարելու ենք, հաղթելու ենք, ուղղակի ճիշտ ենք պայքարելու, այդքանը։ Քաղաքագետ Սարո Սարոյանը գրել է. Ամեն ինչին կարող եմ սառնասրտորեն մոտենալ, բացի այն բանից, երբ խաղարկվող պեշկաները լինեն ԿՊ-ից պատգամավորների, կառավարության անդամների կամ էլ հայրենիք, ՀՀԿ, ԲՀԿ եւ մյուս կուսակցությունների պարագլուխների տեսքով, կարող են իրենց գլխին լուսապսակ դնել կամ էլ իրենց փիղ պատկերացնել եւ փորձեն դամա հելնել այս ծանրագույն օրերին։ Բոլորը դավաճանության իրենց քայլերն են արել օտարների կողմից խաղարկված շախմատային այս խաղում եւ միևնույն է, դաժանորեն պատասխան են տալու։ Դեռ տակ են, չեն զգում։ Ռուսը չի փրկի, հույս թող չունենան։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը Իլուր կետեմ կայքում ներկայացրել է իրավիճակի հանգուցալուծման իր տեսլականը։ Ստեղծված ճգնաժամային իրավիճակից առանց նոր կորուստների դուրս գալու հրամայականը քաղաքացիական պատերազմի վտանգից խուսափումն ու ներքաղաքական հակասությունների հաղթահարումն է բացառապես սահմանադրական ճանապարհով։ Քաղաքացիական պատերազմը թուրք-ադրբեջանական դաշինքին մեծագույն նվեր լինելուց բացի կործանարար կլինի թե Արցախի, թե Հայաստանի եւ թե ողջ հայության համար։ Ուզում եմ հուսալ, որ ազգի ճակատագրով մտահոգ կուսակցությունները, հասարակական քաղաքական խմբերը, ուժային կառույցները, մտավորականության հեղինակավոր ներկայացուցիչները եւ ընդհանրապես պատասխանատվության զգացում ունեցող բոլոր ուժերը կգործադրեն իրենց ողջ ազդեցությունը նման աղետալի հեռանկարից խուսափելու համար։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության կայքում հրապարակել է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հայտարարության պաշտոնական տեքստը եւ մեկնաբանություն թողել, որպեսզի սպեկուլյացիաներ չլինեն կարգավիճակի եւ խաղաղապահների կազմի վերաբերյալ։ Ավելի վաղ նա ասել էր. «Ես տեսել եմ, որ համացանցում տարածվում են տեքստեր իբր հայտարարությունը»։ Դրանք մոտ են ճշմարտությանը, սակայն լիարժեք հաստատել չեմ կարող։ Մոտ ժամանակներս կհրապարակվի հայտարարությունը եւ կտարածվի միջազգային հարթակներում, ասել է նա։ Խնդիրն այն է, որ երեկ Ալիևը Պուտինի հետ տեսակոնֆերանսի ժամանակ վստահ պնդում էր, որ դա լինելու է թուրք-ռուսական համատեղ խաղաղապահ առաքելություն, եւ Բաքվի հրապարակած հայտարարության տեքստում էլ դա հստակ արձանագրված էր։ Միևնույն ժամանակ Ղարաբաղի կարգավիճակի մասին իսկապես ոչ մի տարբերակում չի նշվում։ Խաղաղապահ օպերացիան Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ռուսական է։ Հնարավոր են միայն Թուրքիայի հետ գործողությունները համաձայնեցնելու տարրեր, հայտարարել է Դաշնության խորհրդի միջազգային հարցերի հանձնաժողովի ղեկավար Կոսաչյովը։ Պարոն Ալիևի հայտարարության մեջ մենք Թուրքիային ուղված որոշակի ուղերձներ տեսանք, որ դա համատեղ օպերացիա է լինելու։ Ուշադիր կարդանք ինչպես Եռակողմ հայտարարությունն, այնպես էլ Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայացրած տեքստը։
Այնտեղ խոսքը ռուսական խաղաղապահ կոնտինգենտի մասին է, ասել է Կոսաչովը։ Այո, կողմերի գործողությունների համաձայնեցման որոշակի տարրեր գուցե հնարավոր են։ Ադրբեջանում և Լեռնային Ղարաբաղում Թուրքիայի ներկայության բում փաստն անտեսել հնարավոր չէ։ Բայց կրկնեմ, օպերացիան ռուսական է, օպերացիան խաղաղապահ է, օպերացիան իրականացվում է Հայաստանի և Ադրբեջանի համաձայնությամբ, հավելել է սենատորը, ասելով, որ Ադրբեջանը պատրաստակամ է կատարել իր մասով համաձայնությունը, իսկ Հայաստանի հարցում չկա հանրային կոնսենսուս։ Ինչ է կատարվում։ Ռուսական կողմը չի հերքում և չի հաստատում Ալիևի պնդումը, միևնույն ժամանակ արդյոք Հայաստանին փորձում են հարկադրել հրաժարվել կարգավիճակից թուրք խաղաղապահների դիմաց։ Հայաստանը պնդել է կարգավիճակի հարցը։ 3-3 ղեկավարների հայտարարությունից շատ առաջ արդեն խաղաղապահների Շարասյունը Հայաստանից շարժվում էր Ղարաբաղ։ Երասխի մոտ Շարասյանն ուղեկցվող ռուսական ինքնաթիռը խոցվեց Նախիջևանից ադրբեջանցիների կողմից։ Բաքուն անմիջապես ընդունեց մեղքը, հայտարարելով, թե այդ քայլին մարտական հաշվարկը գնացել է հայերի հնարավոր սադրանքների պայմաններում լարված իրավիճակից։ Սխալմունք է եղել, ներեղություն խնդրելով և պատրաստակամություն հայտնելով փոխհատուցել զոհվածների ընտանիքներին։ Մոսկվայում գոհունակություն էին հայտնել Բաքվի արձագանքից։ Ակնհայտ է, որ ուղղաթիռը խոցվել էր դիտմամբ, ըստ ամենայնի համատեղ հայտարարության մեջ Բաքվի պահանջներն ընդունելու նպատակով։ Եվ մինչ հայ գեներալ Վաղարշակ Հարությունյանն ու Հայաստանի արտգործնախարարությունը վատ քողարկված հույսեր էին փայփայում, որ ռուսական կողմը կպատժի Բաքվին, հայ քաղաքական միտքը երբեք չի ընկալի տվյալ դեպքում ուղղաթիռը խոցելու ակտի քաղաքական նշանակությունը, առավել ևս նման ակտերի դիմելու հնարավորությունը։ Կազմվում էր այդ փաստաթուղթը։ Դե իսկ կարգավիճակը խաղաղապահների կազմով պայմանավորվելու մասին էլ չենք խոսում։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն թեման, որ մենք քննարկում ենք և առաջիկայում կքննարկենք, ինքը ծավալուն թեմա է, շատ ծավալուն թեմա է, և այդ թեմայի մասին մի կտորով խոսել պարզապես հնարավոր չէ։ Եվ ես նաև հետևելով հանրային քննարկումներին հատ-հատ կարձագանք եմ բոլոր հարցերին։ Նախ ես տեսնում եմ, որ կա որոշակի հանրային քննարկում, թե ինչու ստորագրվող հայտարարության մասին չի եղել նախապես հանրային տեղեկացում։ Դրա համար կա շատ կոնկրետ պատճառ։ Առաջինը, ես ինքս եմ ընդունել, որ այդ հայտարարության բովանդակությունը լավը, այնքան լավը չէ մեզ համար։ Եվ պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ, երբ այդ բովանդակությունը ներկայացվում է և արդյունքում ինչ-ինչ պատճառներով չի ստորագրվում։ Դա շատ բացասական հետևանք կունենար մեր մարդունակության վրա։ Այսինքն, այս վատ բովանդակության նեգատիվը, եթե այն պարագայում, եթե դա չստորագրվեր և օրինակ ռազմական գործողությունները դադարեցնելու որոշում չկայացվեր արդյունքում, այսինքն կստացվեր, որ խոսվել է մի բովանդակության մասին, որը ոչ մի ինքը գոնե ռազմական գործողությունների դադարեցման արդյունքի չի բերել, բայց ինքը մարտունակության նվազման է բերել։ Մյուս պատճառը կա, էլի, որը նույն համատեքստի մեջ է, որ երբ որ հանրությանը ներկայացնում ես այդ բովանդակությունը, պետք է բացատրես նաև, թե ինչու ես այդպիսի բան անում։ Երբ որ դա անում ես մարտական գործողություններին զուգընթաց, դրանով նաև հակառակորդի համար բացահայտում ես որոշակի թույլ տեղերը։
Եվ եթե հանկարծ չի ստորագրվում կամ հակառակորդը քո տույլ տեղերը իմանալով, ավելի լավ իմանալով, ինքը առավելություն ստանում։ Եվ դա նաև ինչ որ առումով ազդում է հետագա պրոցեսների և ընդհանրապես պաշտպանունակության և մարտունակության վրա։ Ես ուզում եմ մի այսպիսի, բայց հիմա ես ուզում եմ խոսել այդ թեմաների մասին, թե նախ ինչու եմ ես կայացրել այսպիսի որոշում։ Ես իմ նախորդ տեքստում ասացի, որ այսպիսի որոշում կայացրել եմ այն բանից հետո, երբ որ ըստ էության բանակը շարունակաբար պնդել է նման քայլի գնալու անհրաժեշտությունը։